Քննարկում ենք հարց համար 33-ը Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպանության կից մաքսային կրծորդի կարգավիճակը և գործունեության կարգը սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծ։ Զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյան, խնդրեմ պարոն Անանյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ ներկայացնում Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպանության կից մաքսային կրծորդի կարգավիճակը և գործունեության կարգը սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծ։ Կառավարության որոշման ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ ներկայումս Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության ու հատկապես Վերին Լարս միջազգային ավտոմոբիլային անցակետում առաջանում են խնդիրներ, որոնք հիմնականում առնչվում են Ռուսաստանի Դաշնության մաքսային մարմինների կողմից իրականացվող գործառույթներին, և բազմիցս քննարկվել է և անհրաժեշտությունից ելնելով դիվանագիտական խողովակներով նաև մեր գործընկերների հետ քննարկման արդյունքում ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ այսուհետ Վերին Լարսում կլինի մաքսային կծորդ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը, որը ամենօրյա ռեժիմով հնարավորություն կունենա ծակող կամ ծակած խնդիրներին վերաբերյալ դա շատ ավելի օպերատիվ լուծումներ կամ օպերատիվ լուծումները այստեղից տեղեկատվական միջոցով տեղ օպերատիվ լուծումների առաջարկներ ներկայացնի։ Նախատեսվում է, որ հիմք ընդունելով դիվանագիտության ծառայության մասին օրենքի 10-րդ հոդվածը, նախատեսվում է սահմանել, որ Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպանատանը կից է գործելու Հայաստանի Հանրապետության մաքսային կծորդը, ունենալու ենք մեկ մաքսային կծորդ, որը Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմնի խորհրդականի կարգավիճակի ունենալու։ Որոշման նախագծով սահում է նաև Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպանության կից մաքսային կծորդի կարգավիճակը և գործունեության կարգը։ Մաքսային կծորդի պաշտոնում կնշանակում է պաշտոնից ազատվում է կառավարության որոշմամբ 3 տարի ժամկետով է լինելու, որը կարող է երկարաձգվել ևս 1 տարի։ Մաքսային կծորդը նշանակում է մաքսային ծառայությունում առնվազն 1 տարի գլխավոր կամ բարձրագույն պաշտոնների խմբի պաշտոններ կամ մաքսային համակարգում առնվազն 1 տարի հայեցողական պաշտոնները զբաղեցնող անձանցից, որն ազատորեն տիրապետում է առնվազն 2 ներառ ռուսերեն օտար լեզվի։ Նստավայրը լինելու է մաքսային կծորդի հյուսիս Ռուսաստանի Դաշնային մաքսային ծառայության հյուսիս Կովկասյան մաքսային վարչության հյուսիս սոսիետական մաքսատան շենքում քաղաք Վլադիկավկաս։ Վերին Լարսի մաքսային կետից մի քիչ շատ հեռու չի, մոտ 20-25 կիլոմետր։ Դերևս այսքանը, պարոն վարչապետ, եթե հարցեր կան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Անանյան, խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն վարչապետ, հարց է, բայց խնդրանք, որ որքան հնարավոր է որոշման ընդունելուց հետո պետ եկամուտների կոմիտեի ղեկավարը սեղմ ժամկետում ներկայացնի տեկնացուի հաստատում է, որովհետև ճիշտ է առ այսօր հնարավոր է լինում, այդ թվում պետ եկամուտների կոմիտեի հետ ամենօրյա աշխատանքի շնորհիվ այդ հարցերը կարգավորել, բայց ինչքան շուտ մենք այնտեղ ունենանք այդ մարդը, այդքան մեր անելիքները ավելի սահուն ձևով կարգավորվեն։ Բայց այնուամենայնիվ եկեք կարձանագրենք, հարգելի գործընկերներ, որ այս ընթացքում մենք Վերին Լարսում մեծ ճգնաժամեր կամ անհաղթարելի իրավիճակներ չենք ունեցել, պետք է արձանագրել, որ Ռուսաստանի Դաշնության և Վրաստանի մեր գործընկերների հետ շատ լավ աշխատանքային մթնոլորտ է և շատ օպերատիվ աշխատում ենք, ուղղակի նաև մաքսային կծորդի կարգավիճակը մեզ կօգնի, որպեսզի կառավարության անդամները բոլոր հարցերով չէ, որ զբաղվեն, որովհետև երբ որ կառավարության անդամները ստիպված են բոլոր հարցերով զբաղվել, շատ կարևոր հարցեր երբեմն տուժում են դրանից, բայց արձանագրենք, որ Վերին Լարսում իսկապես այն խնդիրը, որ մենք ունեինք, մենք դրել էինք մեր առաջ, որ ապրանքների հնարավորինս անարգել ելումուտ շարժ տեղի ունենա, այդ խնդիրը լուծված է և շատ լավ մթնոլորտ է, և սրանով ուղղակի ևս մեկ ինստիտուցիոնալ արձանագրում ենք անում այդ մթնոլորտը կարգավորելու և ինստիտուցիոնալ դարձնելու համար։ Խնդրեմ, պարոն Մնացեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուզում եմ նույնպես երկրորդել ձեր ասածը, մեզ համար, Արգոս նախարարության համար նույնպես շատ ողջունելի է, որ
վերինլարս անցակետում լուծ խնդիրների, առաջացող խնդիրների լուծման նպատակով կունենանք մաքսային կցորդը, մենք աշխատել ենք միասին այս հարցի շուրջ, կարողացել ենք, այո, ունենք համաձայնություն նաև ռուսական կողմի հետ դիվանագիտական խողովակներով պայմանավորվել ենք, ինչպես այս ամենը լինելու, պարոն Անանյանը արդեն ասաց բոլոր մանրամասները, ինչպես է գործելու սա, և բնականաբար համագործակցելով, աշխատելով և մեր դիվանագիտական ներկայացությունների հետ, դիվանագիտական կետերի հետ, թե դեսպանությունը Մոսկվայում, թե մեր գլխավոր հյուպատոսությունը հարավում, թե նաև այս հարցերի շուրջ հաճախ նաև իր գործառույթներն է ունենում մեր դեսպանությունը Թբիլիսիում, վստահ եմ, որ անմիջապես մեր կցորդին ունենալով այնտեղ, մենք շատ ավելի կդյուրացնենք բազմաթիվ հարցեր, որոնք կապված են անցակետի հետ, և շատ ողջունելի է, որ մենք այս հարցին լուծումը տալիս ենք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։